2018 թվականի բյուջեն մենք փորձ ենք արել նախագծենք ընդհանուր մեկ կանոնով, որը մշտապես մենք ասում ենք, որ արտաբյուջետային քաղաքացիական կառավարման այս բյուջեն դա ոչ միայն ռուսկերի ավուսակ է պետական հատվածի համայնքի նաև դա մակրոտեսական կառավարման կարևորագույն գործիք է։ Հետևաբար պետք է ինչ-որ կանոններով այն նախագծի, որպեսզի ինչ-որ նպատակի հասնեն։ Այդ գերագույն նպատակը դա կայուն երկարաժամկետ տնտեսական աշնա է։ Գաղտնիք չէ, եթե մենք ցանկանում ենք պերմանենտ լուծումներ տանք տարբեր տեսակի խնդիրների, այդ թվում նաև սոցիալական ոլորտի խնդիրների, մեզ համար ոսկյա կանոն անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք կայուն և բարձր տնտեսական աճ, պետք է հավակնենք 5%-անոց աճին և ոչ թե 3%-անոց, որովհետև մի քանի վերլուծությունները ցուցակալի, որ 3%-անոց աճը մեզ համար հնարավորություն չի ընձեռում, ես նկատում եմ իրական տնտեսական աճը, որպեսզի մենք կարողանանք մեր արժեք ծառացած խնդիրները կամ կերպով լուծենք։ Ընդ որում, կանոնների մասին նաև խոսվեց, կանոնը այն է և մենք նաև ունեցել ենք այս հարթակում տարբեր տեսակի քննարկումներ, նաև ուզում եմ ձեզ որ մենք Արժույթի հիմնադրամի գործակետների հետ միասին կատարել ենք խորը և համապարփակ վերլուծություն, մոտովերս նաև օրենսդրական տեսքով դա կներկայացնենք հանրության դատին։ Հիմնական գաղափարախոսությունը կանոնում է նանում, որ հարկաբջետային քաղաքականությունը տարբեր տնտեսական ցիկլերում պետք է լինի խելամիտ, և այդ խելամտությունը լողվում է նրանից, որ նա պետք է լինի մշտապես տնտեսական աճին ուղեկցող և օգնող։ Հակառակ պարագայում մենք ունենում ենք խնդիրներ և միջնաժամկետում և երկարաժամկետում։ Նաև վարչապետը խոսեց մարդկի կայունությունից, որը այս կանոններից կարևորագույններից մեկն է, և մենք փորձել ենք ներկայացնել այնպիսի մի բյուջե, որը 2018 թվականին արդեն իսկ հնարավորություն է ընձեռում վարդանալ ցուցանիշը 1%-ային կետով, ես նկատում եմ կառավարության վարդը նվազեցնել։ Դրա մասին ես քիչ ավելի ուշ կխոսեմ։ Եվ այսպես, մենք այսօր ներկայացում ենք անելու հարգելի գործընկերներ, որպեսզի ավելի տեսողական ձևով ավելի հստակ ներկայացնենք թե բյուջեն և ինչ է ներկայացնում, իհարկե պատրաստվում եմ խոսել, հաջորդ սլայդը ունեմ, պատրաստվում եմ խոսել մակրոտեսական շրջանակի մասին, որովհետև հարկաբյուջետային քաղաքականությունը դա ինչ-որ միջավայրում է իրագործում և բնականաբար նաև ներազդում է այդ միջավայրի վրա, որը մենք անվանում ենք մակրոտեսական միջավայր, և կարևորը, որ մենք մեր դիտակետում պահենք, թե համաշխարհային տնտեսությունը ուր է գնում, համը գլոբալ տնտեսություն ինչ զարգացումներ կան, հետո պրոյեկտ ենք դա մեր ներքին տնտեսությունում, մենք ինչ ունենք այսօր, ինչ է սպասում 2017 թվականին, և 2018 թվականին այս ամբողջ կանխատեսումների համատեքստում ինչ ենք ակնկալում որպես համընդհանուր մակրոտեսական ցուցանիշներ։ Հետո դրա վրա արդեն կներկայացնենք, թե այդ տեսանկյունից ելնելով բյուջեն ինչի է նմանվելու 2018 թվականին, իհարկե խոսենք եկամուտների և ծախսերի մասին, և իհարկե ամենակարևորագույն թեման պարտքը, թե 2018 թվականին մենք պարտքի ինչ հետաքրքրություն ենք ունենալու։ Եվ այսպես մակրոտեսական շրջանակի առումով հաջորդ սլայդը, այստեղ ներկայացված է Ֆեդրեզերվի տոկուսադրույքները, և այստեղ մեկը ազդակ է ուզում ձեր ուշադրության հրավիրել։ Ուշադրություն պետք է դարձնենք, որ 2009 թվականից այս կողմ, երբ որ ճգնաժամը, համակլոբալ ճգնաժամը տեղի ունեցավ, Ֆեդրեզերվը երկար ժամանակ տոկուսադրույքները պահեցած էր մակարդակի վրա, որովհետև գլոբալ տնտեսությունը խնդիր է մեր այդ թվում նաև մի Ամերիկայի Միացյալ Նահանգները, և ինչի համար է սա կարևոր, որովհետև համաշխարհային տնտեսության տարբեր գործակներ, այդ թվում նաև կապիտալ խոսքերը և գրանշումները կատարում են ԱՄՆ դոլարը, ԱՄՆ դոլարը կատարում են նաև համաշխարհային խումբի ֆունկցիա։ Եվ կարևոր է այն վարքագիծը, թե Ֆեդը այս վերջին տարիներին ինչ է ունեցել, դուք այնտեղ տեսնում եք, որ 2015 թվականի վերջերից 15-ից կամաց-կամաց սկսել է բարձրացնել տոկուսադրույքները, բայց սովորաբար ցիկլերի տեսանկյունից Ֆեդրեզերվները իր քաղաքականությամբ ունենում ավելի մեծ, ավելի երկարատև ազդեցություն, դրա համար
իհարկե գլոբալ պահանջարկի աճը եւ համաշխարհային կապակցություն լիկվիդացիան աճը որոշակիորեն կրում է նաեւ Fed-ի քաղաքականություն։ Այսօր Fed rezerve որոշակի խնդիրներ է տեսնում գնաճը, թեպետ եւս միացյալ նահանգներում գնաճը ավելի ցածր է, քան թե Fed rezerve-ի բոլոր մոդելերով կանխատեսում է շուրջ 2%-ի սահմաններում է, բայց այնուամենայնիվ այս գրաֆիկի ազդակը եւ հաղորդակցությունը այն է, որ գլոբալ տնտեսությունում կախված վերջի 2009 թվականից այս կամ վերջի 8-9 տարիների ընթացքում Fed-ի վարած քաղաքականություն ամեն դեպքում լիկվիդացիա եւ համաշխարհային պահանջարկի աճ նկատվում է։ Հաջորդ խնդիրը, այստեղ մենք վերել ենք տարբեր տարածաշրջանի ինդեքսները։ Իհարկե դիզայնից ոմանք լավ դիտապետում են այս ինդեքսներին, S&P, որը ներկայացնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների խոշոր ձեռնարկությունների արժեթղթերի կոնսոլիդացված ինդեքսը, DAX-ը և FTSE-ն դա հիմնականում բրիտանական և եվրոպական տարածաշրջանի ընկերություններն են ներկայացնում, և Նիքեին ասիական տարածաշրջանի ընկերություններն են ներկայացնում, բայց այստեղ մեկ ազդակ տեսնում եք, որ 2014 թվականի վերջից մինչև 2015 թվականի վերջերը հիմնականում այս ինդեքսների աճի տեմպերը դանդաղել է։ Ես մի փոքր այստեղ ակնարկում, ինդեքսները երբ որ աճում են, դա նշանակում է, որ այդ ձեռնարկությունները համընդհանուր ունեն կամ ընթացիկ դրական կանխի խոսքեր, կամ ապագայի նկատմամբ ներդրողները սպասում են, որ այդ ձեռնարկությունները ունենալու են դրական զարգացումներ։ Դա նաև դրոշակ է բարձրացնում, որ օրինակ 2016 թվականից մենք տեսնում ենք նորից բոլոր տարածաշրջանում ձեռնարկությունները, այդ կոնսոլիդացված ինդեքսները աճ են արձանագրում, սա նշանակում է, որ դրական տենդենսները նկատվում 2016 թվականից այս կողմ, ինչը նաև մենք հետագայում ցույց ենք տալու աշխարհային տնտեսական աճի ցուցանիշում, ինչպես է դա արտացոլվում։ Հաջորդը խնդրում է, այստեղ մենք վերել ենք հումքային ապրանքների միջազգային գների զարգացումները, իհարկե այս գրաֆիկը ձեզ ծանոթ է, երբ որ ես ներկայացնում եմ 2016 թվականի բյուջե, մենք տեսնում ենք, որ 2017 թվականին պահանջի գների կտրուկ աճը նկատվում է շուրջ միջինով, դա 24.4% է նկատվում, իսկ կետային եթե նայեն, եղել են պարբերաշրջաններ, որ 30%-ից ավել է եղել գների աճը պահանջի համաշխարհային տնտեսությունում, և տեսնում ենք, որ 2018 թվականին ամեն դեպքում սա միջինացված ցուցանիշն է, ներկայացված բոլոր միջազգային ֆինանսական կազմակերպությունները ակնկալում են, որ համեստ, բայց ամեն դեպքում աճ կնկատվի պահանջի համաշխարհային գներում։ Միջինացված բայց 2-3% աճը նախանձում։ Հաջորդը խնդրում եմ, նավթի համաշխարհային գների մասով գրեթե նույն իրավիճակն է, մենք տեսնում ենք, որ նույն կտրողությունը կա նաև նավթի համաշխարհային գներում, սա մի բան խոստում է, որ կարծես թե կորելացիա կամ համակցում կա, հիշենք ինդեքսները, երբ որ ներկայացնում էին ձեռնարկությունների, ոնց որ թե միջազգային հանքաապրանքային բորսաներում նույն իրավիճակն է տիրում։ Ինչ է սա նշանակում գլոբալ տնտեսական աճի տեմպերի տեսանկյունից։ Դուք տեսնում եք, որ համաշխարհային տնտեսությունը 2016 թվականից հետո սկսել է նաև աճի միտումներ ցույց տալ, 2017 թվականի 3.6%-ը սպասվում, և 2018 թվականի 3.7% համաշխարհային տնտեսությունում տնտեսական աճի ցուցանիշը։ Ներված է նաև մեր գործընկեր երկրների տնտեսական աճի ցուցանիշները՝ Եվրոպիություն, Ռուսաստանի Դաշնություն և Չինաստանը։ Չինաստանը կարևոր է նաև այն տեսանկյունից, որ Չինաստանի տնտեսական աճը նաև ուղղակի կորելացիայի մեջ է գտնվում բրոնզի և մետաղների գների հետ, որտեղ հիմնական պահանջարկ ներկայացնող տնտեսությունն է համաշխարհային այդ ապրանքային գործոններում։ Այստեղ մենք բանի վրա կցանկանամ ուշադրություն դարձնել, եթե ուշադրություն վերաբերենք Ռուսաստանի Դաշնության տնտեսական աճի վրա, 1.8-ի փոխարեն 1.6% է նախնական 2018 թվականին, բայց ես ուզում եմ մեկ բանի վրա կանգառնել, եթե մենք նայում ենք կանխատեսումների ճշգրտումները միջազգային ֆինանսական կազմակերպությունները, համաշխարհային բանկ, արժույթի միջազգային հիմնադրամ, օրինակ արժույթի միջազգային հիմնադրամը այս 1.6%-ը մեկ տարի առաջ ակնկալում էր, որ պետք է լինի 1.1%, շուրջ 0.5%-ով ճշգրտել է տնտեսական աճը դեպի վերը, և նույնն է իրավիճակը մնացած տարածաշրջանների մասով։ Ազդակը նաև, որ
սպասումները գլոբալ զարգացումների, այսինքն արտաքին պահանջարկի տեսանկյունից, որը որ ազդելու է մեր տնտեսության վրա, սպասումները այս պահին դրական են։ Հաջորդը խնդրում եմ, ինչ իրավիճակ մենք ունենք մեր տնտեսությունում։ Այստեղ բերված է առաջին կիսամյակի տնտեսական աճի ցուցանիշները, մենք իհարկե այստեղը պահում մնացականյանը, սեպտեմբերի, այսինքն 9 ամսով իրական հնայի աճի ցուցանիշները դեռևս չունենք։ Մենք ունենք որ կիսամյակով տնտեսական աճը հնայի իրական աճը եղել է 6.6% և հիմնական նպաստող ճյուղերն են եղել արդյունաբերությունը և ծառայությունները, ծառայություններում նաև երկու ճյուղ է հնարեական աճը՝ դա մանածախ և մեծածախ առևտուրը և հանգստը և մշակույթի հետ կապված ծառայություններն են, որոնք հիմնականում նաև կազմում են տուրիզմի հետ։ Ձեզ պետք է ասեմ, որ մի քանի անգամ ասվել է տուրիզմում այս տարի մենք ունենք տուրիզմի ոլորտում նախատեսված 30%-ից բարձրանում ենք տուրիզմի ոլորտում աճ։ Ինչ վերաբերվում է տնտեսական ակտիվության ցուցանիշը, որը գիտեք, որ որոշակիորեն տարբերվում է իրական աճի ցուցանիշից, մենք ունենք 9 ամսվա ցուցանիշը 5.1%, բայց կարևոր ազդակը այստեղ այն է, որ նորից արդյունաբերությունը, ծառայությունները և առևտուրը առաջնորդող ճյուղեր են, այսինքն պահպանվում է միտումը, ինչ որ մենք ունենք կիսամյակում իրական տնտեսական աճի մասով, և դա մեզ հիմք է տալի, որ տարին մենք ակնկալենք 4-4.3% իրական տնտեսական աճ, բոլոր մեր վարձությունները, մոդելները ցույց են տալի, որ ցրվածքը մեր տնտեսական աճի, սկիզբի կանչման ամուսնակի 2018 թվականի համար ամենայն հավանականությամբ կգտնվի 4-4.3% տնտեսական աճի այդ ցուցանիշի միջակայքում։ Հաջորդը խնդրում եմ, այստեղ արդեն մենք ներկայացնում ենք, թե ինչ ենք սպասում 2017 թվականին և ինչ արդեն ենք սպասում 2018 թվականին։ Իհարկե 17 թվականի մասին դա ես արդեն ասացի, մենք կանխատեսում ենք մի փոքր ավելի բարձր տնտեսական աճ, քան դրված է 2017 թվականի բյուջեի նախագծում։ Բյուջեի նախագծում դրված է 3.2% տնտեսական աճի ցուցանիշը, հիշեցնենք, մենք հավաքում ենք տարվա վերջին 4.3%, ինչը որ քիչ առաջ ասացի, բոլոր մեր մոդելները հաստում ենք, որ տնտեսական զարգացումների տարբեր ցնանների ներքո լրացակույնը մենք կլինենք 3.4-ի պայմաններում, առավելագույնը իհարկե 4.5-4.6 տարբեր մոդելներով ցույց է տալի, մենք վերցել ենք միջնակետը 4.3% 2017 թվականի համար անդրադառնալով տնտեսական աճի մասով։ Եվ այստեղ տեսնում ենք, որ հիմնական նպաստող երկու ճյուղ է լինելու, այնպես ինչպես նաև տնտեսական ակտիվության ցուցանիշը ցույց տալի, դա արդյունաբերությունն է և ծառայություններն է, հիմնական 4.3-ի շուրջ 4.7%-ային կետը այս երկու ճյուղերի դրական նպաստումներն են։ Երկու ճյուղերը ունենալու են նաև բացասական նպաստումներ, դա գյուղատնտեսությունն է և շինարարությունն է, մենք մինչև տարվա վերջ ակնկալում ենք, որ նրանց անկման տեմպերը շուրջ 3%-ի շրջանակում կպահպանեն։ Ինչ վերաբերվում է 2018 թվականին, ակնկալվում է, որ տնտեսական աճը կլինի 4.5%-ի շրջանակներում, ապա այն կառուցվածքը, որ ունեցել ենք մենք 2017 թվականին տնտեսական աճի կառուցվածքի մասին խոսքը, ակնկալվում է, որ կպահպանվի 2018 թվականին։